Հոկտեմբերի 17-ին Մայրաթոր Սուրբ Էջ միացնում մշակույթի նորանշանակ նախարարին ընդունեց ամենայն հայոց կաթողիկոսը։ Շնորհավորելով նախարարին նշանակման կապակցությամբ հայրապետը նրան մաղթեց արդյունավետ ծառայություն, համբերություն, ուժ եւ կորով ի նպաստ հայրենիքի եւ հայ ժողովրդի մշակութային կյանքի զարգացման։ Վեհապար հայրապետը կարևորելով մշակույթի դերակատարությունը հայոց կյանքում մասնավորապես ընդգծեց, որ հայ ժողովուրդը դարերի ընթացքում նաև իր մշակույթի շնորհիվ է կարողացել ապրել ու հարատևել։ Նորանշանակ նախարարն իր հերթին շնորհակալություն հայտնեց նորին սրբությանը, օրհնության ու գնահատանքի համար։ Արմեն Ամիրյանը կարևորեց նախարարության համագործակցությունը Մայրաթորի հետ, նշելով, որ շատ հարցեր ավելի հստակ եւ արդյունավետ լուծումներ են ստանում հենց այդ սերտ համատեղ աշխատանքի շնորհիվ։ Ինձ համար չափազանց կարևոր է ստանալ վեհապար տիրոջ օրհնությունը, քանի որ իմ պատկերացումների մեջ մշակույթը եւ մեր հավատքը նույնացվում են։ Առավելևս երբ պաշտոնական առումով մենք ունենք այն պարտականությունը, որ պետք է պահպանենք մեր պատմամշակութային հուշարձանները։ Վեհապար հայրապետն ու մշակույթի նախարարը զրույցի ընթացքում քննարկեցին մի շարք աշխատանքային հարցեր։ Անդրադարձ եղավ նախարարության գործունեությանը, խոսվեց սրբավայրերի ու պատմամշակութային այլ հուշարձանների պահպանության խնդիրների մասին։ Հերմինե Հակոբյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։